Արգելի գործընկերներ, պարոն Մինասյան, քանի որ թեմայից շեղվեցիք, շարունակեմ ձեր շեղված թեմա։ Ասում եք, դուք փորձում եք չվիրավորել հանրային գիտակցությունը, թույլ տվեք չհամաձայնել։ Եվ շարունակեմ հող հանձնելու, չհանձնելու թեման։ Ինչն է խնդիրը։ Խնդիրը բարլիս բունի մաստով հանրային գիտակցությունը վիրավորելու մեջ է, որովհետև հիմա կոնկրետ հարց եմ տալիս ձեզ, սիրելի ընդդիմադիր գործընկերներ, Սանասարը, Կովսականը, Քարվաճառը, Քաշաթաղը, Ակնան, ինչ էին, ինչ են, ինչ կարգավիճակ են ունեցել մեզ համար, մեզ ասելով նկատի ունեմ հայերիս համար, Հայաստանի Հանրապետության համար, Հայաստանի Հանրապետության ղեկավարների համար։ Արձանագրված փաստ է, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունները Լևոն Տեր-Պետրոսյանի նախագահության տարիներին, Ռոբերտ Քոչարյանի նախագահության տարիներին, Սերժ Սարգսյանի նախագահության տարիներին բանակցել են նշյալ 7 շրջանները Ադրբեջանին հանձնելու շուրջ։ Բնականաբար ոչ միայն դրա մասին են բանակցել, հա, այսինքն դա եղել է կոմպոնենտ տարբեր փաթեթների եւ փուլերի, բայց դա եղել է կոմպոնենտ։ Եվ հաշվի առնելով այս հանգամանքը, երբ որ ձեզնից շատերը հարգելի գործընկերներ, ընդդիմադիր, ասում են, օրինակ, դուք հանձնել եք հայրենիքի 75%-ը, կամ դուք հանձնել եք Արցախի 75%-ը, ընդրում թվի մեջը չեք կողմնորոշում, 1-1 75%, 1-1 80% և այսպես շարունակ։ Հարցը առաջանում, արդյոք դա նշանակում է, որ դուք դա համարում եք կոնկրետ Արցախի մաս կամ հայրենիքի մաս, տրամաբանորեն դա է նշանակում, և եթե տրամաբանորեն դա է նշանակում, ինչպես են պարոն Մինասյան, ձեր կոալիցիոն գործընկերներ, Ռոբերտ Քոչարյանը և Սերժ Սարգսյանը բանակցել հայրենիքի որոշակի տոկոս հանձնելու շուրջ, արդյոք նշանակում է դա, որ իրենք պոտենցիալ հողատու էին ձեր տրամաբանության մեջ։ Հասկանում եք, մի արձագանքեք ինձ, սա այստեղը ամբողջ, բոլոր տեղերից մի արձագանքեք, այստեղը ամբողջ խնդիրը պետք է կողմնորոշվել ի վերջո, հարգելի գործընկերներ, հաց եմ տալիս, օրինակ Սերժ Սարգսյանը 2011 թվական, եթե հաջողեր և եթե Ադրբեջանը ստորագրեր Կազանյան փաստաթուղթը, և եթե այդ թվում Կովսականը հանձնվեր Ադրբեջանին, արդյոք այն տարածքները, որոնք պատերազմի արդյունքում անցան Ադրբեջանին, չէին անցնելու Ադրբեջանին, անցնելու էին, չէ։ Հիմա ինչու եք այս, չեմ ուզում է ախր այլ բառ օգտագործել, ինչու եք, պարոն Մինասյան, վիրավորում իմ գիտակցությունը և ոչ միայն իմ գիտակցությունը, մի արեք դա։ Հաջորդ հարցը, երբ որ խոսվում է նոյեմբերի 9-ի հայտարարության մասին, նույն քաղաքական ուժի չնած, ես արդեն կասկացում եմ, որ ձեր խմբակցությունները բաղկացած են նույն քաղաքական ուժերից, էլի, նույն քաղաքական ուժի ներկայացուցիչները մեկը ասում է, ինչու այ հողատուններ ստորագրեցիք նոյեմբերի 9-ի հայտարարությունը և հանձնեցիք Արցախի 75%-ը, որի հանձնելու շուրջ պաստորեն բանակցել են այդ նույն մարդու քաղաքական ղեկավարները, բայց այն նույն քաղաքական ուժի մեկ այլ ներկայացուցիչ ասում է, ինչու շուտ չէի կանգնացնում պատերազմը, պետք էր համաձայնվել համապատասխան ծրագրին, ըստ որի պետք է նույն տարածքները հանձնվեին։ Կրկին, ես չեմ կարծում, որ սա հանրային գիտակցության չվիրավորում է։ Ու ես նաև այս ելույթը ունենալուց հասկանում եմ, որ մեր հանրությունը ուղղակի, ինչ ասեմ, կուշտ է այս խոսակցություններից, ինչքան կարելի է, լավ, մենք պատրաստում ենք 5 տարի ամեն թեմայի շուրջ կենտրոնական բանկի խորհրդի անդամի թեկնածության քննարկման ժամանակ, նախագահի թեկնածության քննարկման ժամանակ, մյուս հարցերի քննարկման ժամանակ, անընդհատ 5 տարի այս հանրության դիմաց գանք, սենց շոուներ անենք, հա, հստակ պատասխան տվեք ինձ, սիրելի ընդդիմադիր գործընկերներ, հարց համար 1, 7 շրջանները
Նախկին լղիմի շուրջ, 7 շրջանները, ինչ եք դուք համարել, ինչ եք համարում, և ինչու են ձեր քաղաքական ուժերի ղեկավարները բանակցել նշյալ շրջանների հանձման շուրջ, բնականաբար, ինչպես ասացի, այլ հարցերի շրջանակներում, դա հարց համար 1, հարց համար 2-ս, Եթե դուք հարգելի ինդիմադիր գործընկերներ, 2020 թվականի նոյեմբերին լինեիք իշխանություն, հարց, ինչ կանեիք, հնարավորինս շուտ կստորագրեիք նոյեմբերի 9-ի հայտարարությունը, երբեք չէիք ստորագրի նոյեմբերի 9-ի հայտարարությունը, թե ինչ, եւ խնդրում եմ չպատասխանել, որ եթե դուք լինեիք իշխանություն, պատերազմ չէր լինի կամ այլ բաներ չէին լինի. Որովհետև դա համաձայնեք սպեկուլյատիվ պատասխան կլիներ։ Պատկերացրեք, որ ձեր պլանը կստացվեր և օրինակ հեղաշրջում կիրականացվեր պատերազմի մեջտեղում, Վազգեն Մանուկյանը կդառնար, ասենք, թե վարչապետ, դուք եք իշխանությունը, ասեք, ինչ կանեիք։ Ու խնդրում եմ, եկեք ժողովրդին ազատենք այս անիմաստ, անբովանդակ, ապագայի հետ որևէ կապ չունեցող, անցյալի մեջ խրված, ոչ մի տեղ չտանող խոսակցություններից։ Եկեք խոսանք ապագայի մասին, եկեք գոնը, որ կռվում ենք իրար հետ, նույնիսկ եկեք, որ վիրավորում ենք իրար, եկեք գոնը ապագայի մասին խոսակցությունների շրջանակներում դանենք, որ գոնը շանս լինի, որ մի փոքր օգտակար գործողության գործակից կարելի է ստեղծել։ Շնորհակալություն։